Քաղաքական 8 ուժ պայքարում է Վաղաշապատի համայնքապետի աթոռի համար։ Առաջին համարը գլխավորում է հաղթանակ դաշինքը, թեկնածուն Սևակ Խաչատրյանն է։ Խաչատրյանն Էջմիածին քաղաքում է ծնվել, 37 տարեկան է։ ՀՀԿ երիտասարդական խորհրդի անդամ է եղել, այնուհետև ՀՀԿ խորհրդի անդամ դարձել։ Վաղաշապատի ընտրությանն իր թեկնածությունն առաջադրել են առաջ և Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության դաշինքը։ Երկրորդ համարը համահայկական ճակատ կուսակցությունն է, թեկնածուն Արտյոմ Սիմոնյանը։ Համահայկական ճակատ կուսակցության առաջնորդը պաշտպանության նախկին նախարար Արշակ Կարապետյանն է։ Կուսակցության թեկնածու Արտյոմ Սիմոնյանը 42 տարեկան է, ինչպես Սիմոնյանն է նշում հարցազրույցներում, բացարձակ հաղթանակի է ձգտում։ Այդ ձգտումն ունի նաև Հանրապետություն կուսակցության թեկնածու Հարություն Մկրտչյանը, նա ցուցակի 3-րդ համարն է։ Նա Էջմիածնում է ծնվել, սովորել է ԵՊՀ միջազգային հարաբերությունների ֆակուլտետում, չի աշխատում։ Առաջադրող կուսակցության նախագահն Արամ Սարգսյանն է, այս ուժը պատրաստ է համագործակցել քաղաքացիական պայմանագրի հետ, եթե ՔՊ-ն ձեռք մեկնի սեղմելու։ Չորրորդ համարի թեկնածուն Գրիշա Հարությունյանն է, նրա թեկնածությունն առաջադրել է Մայր Հայաստան ազգային դեմոկրատական կուսակցությունը։ Գրիշա Հարությունյանը Վաղաշապատ քաղաքում է ծնվել, նա Դողս մարկետ ՍՊ-ի տնօրենն է։ Հարությունյանը հայտարարել է 8 անշարժ կույք, դրանցից 2-ը բնակարան է, 3-ը հողամաս, որոնցից 2-ը սեփական, 1-ն ընդհանուր համատեղ սեփականություն։ Հարությունյանին է պատկանում նաև 1 սեփական պահեստ։ Ուժը բացառել է համագործակցությունը իշխող ուժի հետ, հանդես է գալիս ընդդիմադիր դիրքերից։ Ազատ դեմոկրատներ կուսակցության թեկնածու Վահրամ Ազատյանն է, նա ևս Վաղաշապատ քաղաքում է ծնվել։ Խաչատուր Քոքոբելյանի կուսակցությունից առաջադրված թեկնածուն Ավա Գրանիտ ՓԲԸ-ի կառուցապատող ընկերության աշխատակից է։ Ազատյանը 5-րդ համարի տակ է հանդես գալիս։ Նա հայտարարել է սեփական 1 բնակելի տուն և սեփական մարդատար 1 մեքենա։ Վաղաշապատի ղեկավարի ընտրության 6-րդ համարը Ժառանգություն կուսակցությունն է, թեկնածուն Արկադի Փայտյանը։ Նա փոխգնդապետ է, ծնվել է զինվորականի ընտանիքում։ Հայրը, մայրը, եղբայրը, կինն ու եղբոր-կինը ևս զինվորականներ են եղել։ Թեկնածուն հանդես գալով Ժառանգություն կուսակցությունից իր թիմում ներառել է նաև գեներալ Մանվել Գրիգորյանի դուստր Այծեմնի Գրիգորյանին։ Հիշեցնենք, կուսակցության ղեկավարը Ռաֆի Հովհաննիսյանն է։ Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուն է Արցախի հերոս Մեխակ Մեխակյանի որդի Արգիշտի Մեխակյանը։ Նա Արագած գյուղում է ծնվել, 39 տարեկան է։ 2018 թվականի իշխանափոխությունից հետո դեկտեմբերին ընտրվել է ազգային ժողովի падգամավոր իշխող ուժի կուսակցությունից։ 1 տարի անց վայր է դրել մանդատն ու նշանակվել Արմավիրի մարզպետի տեղակալ։ Արդեն 2024-ին նա էր մարզպետը։ 2025 թվականի հուլիսի 15-ից Վաղաշապատ համայնքի ղեկավարի պաշտոնակատարն է թիմակից Դիանա Գասպարյանի վերաբերյալ սկանդալային դեպքերից ու հրաժարականից հետո։ Մեխակյանը հանդես է գալիս 7-րդ համարի ներքո։ Քաղաքական վերջին ուժը, որը հանդես է գալիս 8-րդ համարով, Հայրենիք կուսակցությունն է։ Թեկնածուն բանաստեղծ պատերազմում որդի կորցրած Խաչիկ Մանուկյանն է։ Նա թեկնածուներից ամենաավագն է, 61 տարեկան։ Էջմիածին քաղաքում է ծնվել, եղել է քաղաքապետարանի մշակույթ միացյալ տնօրենության գլխավոր տնօրեն։ 1991 թվականից Հայաստանի գրողների միության անդամ է։ Նրա ստեղծագործությունները թարգմանվել են տարբեր լեզուներով։ Թեկնածուն Բարձուն Քմերն է, տղերքը չկան բանաստեղծության հեղինակն է։ Խաչիկ Մանուկյանը բացառել է համագործակցությունն իշխող ուժին և նրան հարող արբանյակներին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում հրապարակված տեղեկատվության համաձայն Վաղաշապատ խոշորացված համայնքի ավագանու ընտրություններում քվեարկելու իրավունք ունի 70,022 մարդ։ Ընդհանուր առմամբ Վաղաշապատ խոշորացված համայնքի տարբեր բնակավայրերում ընտրությունների օրը կբացվի 47 ընտրատեղամաս։ Անի Աբաղյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Բաժանորդագրվեք YouTube-ի մեր ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում, WhatsApp-ում և TikTok-ում կամ այցելեք 3w.abcmedia.am պաշտոնական կայք։